Ժամը շարունակվում է նորարարական գաղափարներ ունեցող երիտասարդներին թևեր տվող մի նոր նախաձեռնության մասին է մեր հաջորդ պատմությունը։ Հայաստանի ամերիկյան համալսարանը հիմնադրման 25-ամյակի առիթով ձեռներեցության և նորարարական տեխնոլոգիաների կենտրոն է բացել։ Սա մի տարածք է, որտեղ կան բոլոր պայմանները նորարարական մտքերի հաջողության համար։ Կենտրոնը սկսնակ ստարտափերներին օգնելու է խորհուրդներով, անվճար տրամադրելու է տարածք ու սարքավորումներ։ Ամերիկյան համալսարանի նախաձեռնությունից կարող են օգտվել նաև այլ բուհերի ուսանողներ։ Միքայել իր ուսանող ընկերների հետ մոդելավորում է անօթաչու թռչող սարքեր։ 7 հոգանոց թիմը պատրաստվում է առաջիկա մրցույթին։ Նպատակն է, որ GPS-ի միջոցով գտնի իր նշանակետը, այնուհետև կամերայի միջոցով իմիջը կգնի շնանի, կենտրոնանա այդ կետի վրա ու արդեն ռումբը գցի։ Մյուս ստարտափի անվանումը Google-ը, արևմտայերեն Google-ս բառն է։ Հավելվածը միավորում է գնացողներին, վարորդին և ուղևորին։ Այն թույլ է տալիս գտնել վարորդի, որը շարժվելու է ցանկալի ուղությամբ և նրա ծառայություններից օգտվել բարեկամաբար կամ փողով։ Վարորդը տալիս է ժամանել, ուղևորը տեղեկանում է, պատվերը սկսում է, այստեղ արդեն սկսում ենք հաշվել, քանի կիլոմետր է գնացել վարորդը։ Ամերիկյան համալսարանի ուսանողների ստեղծած առաջին հավելվածը փորձարկումն անցել է։ Սկսել են գրանցվել և վարորդներ, և ուղևորներ։ Տղաները եկամուտ դեռ չեն ստացել, գումարը հավաքվելու է գրանցված տաքսու վարորդների վճարներից։ Ծառայությունն առայժմ անվճար է բոլորի համար։ Անվտանգությունը մի քիչ առավել ապահովելու համար գրանցումը միմիայն Facebook-ով է։ Այսինքն Facebook-ի նկարը, ընտեղի անուն, ազգանուն, ամեն ինչ երևում է։ Բացի դրանից և տաքսիստը, և ավելի ճիշտ վարորդը, և ուղևորը, ուղևորության վերջում պարտավոր են գնահատել մեկը մյուսին։ Ներկայացվող ստարտափերը ամերիկյան համալսարանի օրինակներն են, թե ինչպես է համալսարանն օգնում ուսանողներին դիտելիքը վերածել գաղափարի, ապա ստարտափի։ 25 տարվա գործունեության ընթացքում հենց այս մոդելով են աշխատել, փորձում են ուսանողների մեջ ձևավորել բիզնես մտածողություն։ Նորարարություն և ձեռներեցություն համաժողովում ուսանողներին ներկայացվում են հաջողակ պատմությունները։ Փորձառուները բացում են գաղտնիքները, ինչից սկսել, ում դիմել ու որտեղից փող գտնել։ Ձեռներեցությունն ու նորարարությունը հստակ բնորոշումներ չունեն։ Լսելով հաջողակներին կարելի է վերցնել նրանց տեխնոլոգիաներն ու փորձել։ Պետք է անընդհատ փորձել, մինչև գաղափարը ստացվի։ Արմեն Մկրտչյանը կրթություն է ստացել Մասաչուսեթսի տեխնոլոգիական համալսարանում, հայրենիքում սկսել է իր առաջին ստարտափը։ Նրա նախագծած անօթաչու սարքը գյուղատնտեսական նշանակության է, ֆերմերներին կօգնի պայքարել վնասատուների դեմ։ Ստարտափը զարգացման փուլում է, Արմենը սեփական օրինակով հասկանում, ապա խորհուրդներով օգնում է մյուս սկսնակներին։ Համաժողովին եկել է լավ լուրով, ամերիկյան համալսարանը 25-ամյակի առիթով նվեր է անում իր և մյուս բուհերի ուսանողներին։ Պատրաստ է ձեռներեցության և նորարարության կենտրոնը, որը սկսնակ ձեռներեցներին անվճար ճարկը տրամադրի աշխատանքային տարածք ու սարքավորումներ։ Հիմնականում օֆիսային տարածքներն աշխատողների համար, այս հատվածը հիմնականում շատ նորարար տեխնոլոգիաներ են, որտեղ ուսանողները կարող են մի քանի համակարգիչ միացնել միանգամից մի քանի մոնիտորի, ընդ որում իրար հետ ինչ-որ բան փոխանակել կամ մեկը տեսնի, թե մյուսը ինչ է տեսնում, բոլորը կարող են նայել։ Իսկ այս մեջտեղի հատվածը հիմնականում նախատեսված թիմային աշխատանքի համար, նաև ունենք փոքր խոհանոց ուսանողների համար, որ եթե շատ ուսանողներ կան, որտեղ ուզում են նաև գիշերը մնալ այստեղ, կարող են մնալ և ամեն դեպքում տուն չգնալիս է, շատ զբաղված են, շատ դեպքում դա նաև հնարավոր է։ Ամերիկյան համալսարանում սկսնակներին կօգնեն խորհրդատվությամբ, հաջողված նախագծերը նաև կստանան իրենց առաջին ֆինանսավորումը։ Համալսարանում վստահ են, որ տեղեկատվական տեխնոլոգիաների, ռոբոտաշինության, ագրոթեքի ու վերականգնվող էներգիայի ոլորտներում շուտով կհայտնվեն նոր ու հաջողակ ստարտափեր։ Նազելի Գրիգորյան, Միքայել Թումանյան, ժամը լրել։